Այո, նայած ոնց որ հեքիաթ եղներ, հրաշք եղներ։ Ինձ միշտ ասում էին, որ քեզ մի բան եղնի, ով պետք է կողքը կանգնի, ոչ մեկ։ Այսօր ես տեսա, որ իմ ամբողջ Հայաստանը իմ կողքս կանգնած է։ Պարոն Ծառուկյանը հրաշք էր, որ դեմս կանգնեց, որ դուռը բացվեց ու ինքը ներս մտավ։ Ես միանգամից սենց հանգիստ տեղս նստեցի ու աչքերիս չէի հավատում։ Չնայած դրանից հետո էլ, ասենք, մեջս կասկածանքներ կար, մտածում, ինչ ասես չէի մտածում, ասում էի, կարող է ադրբեջանցիները двойник են սարքել, ուղարկել, որ ես իմ հոժար կամքով սամոլյոտ նստեմ գնամ։ 14 օր դաժան վիճակում։ Մահվան շեմին է կանգնած եղնել, ես իմ հայրենասիրության գործունեությունը պետք է անեմ, ինչքան էլ ուզում եմ Ադրբեջանի համար դա ցավալի լինի, Անդրանիկ ժամանակին պետք է բոլորին ոչնչացրած եղներ, մի հատ չթողներ, որ այսօր սենց չլիներ, Եռաբլուրը նկատի ունեի։ Այդ վիդեոն ա իրանց շատ ցավացրել, արել եմ, ճիշտ եմ արել։ Եթե այս աստիճանի իրանց դա ցավացրել։